Հուլիսի 4-ի առավոտյան Սոս Սևան նախաձեռնության խմբի մի քանի անդամներ բողոքի ակցիային անցկացրել Սևան հրազդան ջրարի մուտքի մոտ, ընդդեմ Սևանա լճից օրենքով սահմանված 170 միլիոն խորանարդ մետր առավելագույն ջրարից բացի 100 միլիոն խորանարդ մետր լրացուցիչ ջուր բաց թողնելու մասին նախագծին։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հուլիսի 4-ի նիստի օրակարգում ընդգրկվել էր Հայաստանի Հանրապետության կառավարության մշակած Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան և համալիր ծրագիրը հաստատելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, որով նախատեսվում է 2017 թվականին Սևանա լճից օրենքով սահմանված 170 միլիոն խորանարդ մետր առավելագույն ջրառից բացի 100 խորանարդ մետր լրացուցիչ ջուր բաց թողնել։ Այսօրվա մեր ակցիայի հիմնական նպատակն այն է, որ Սևանա լճի ափամերձ համայնքների բնակչության ձայնը հասանելի դարձնենք ազգային ժողովին, որը այսօր օրակարգում քննում է Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման տարեկան և համալիր ծրագրում փոփոխություններ կատարելու նախագիծը, գործադիրի որոշման, որը ներկայացվել է ազգային ժողով, նպատակ ունեն ևս հավելյալ 100 միլիոն խորանարդ մետր ջուր վերցնել Սևանից։ Իրականում այդ նախագիծը, որ ներկայացվել է ազգային ժողով, ներկայացվել է ոչ ճիշտ փաստերի հիման վրա։ Բնապահպանության հանձնաժողովը այդ նախագծին մանրամասն հիմնավորումներով կետ առ կետ տվել է խիստ բացասական եզրակացություն, որտեղ նշված է, որ ոչ մի կերպ նման գործողություն չի կարելի իրականացնել այսօր, քանի որ Սևանը այնպիսի վիճակում է գտնվում, որ չի դիմանա նման հարվածի։ Անլուրջ վերաբերմունք է, որը շատ մեղմ ասած վտանգավոր ու անդառնալի հետևանքները ունենալու ամբողջ երկրի ու ամբողջ տնտեսության համար։ Ես որպես սևանցի և Սևանա լճի հանդեպ ոչ անտարբեր մարդ, բնականաբար դեմ եմ այս նախագծին, չեմ կարծում, որ մարդով, որ վերաբերմունք ունի Սևանա լճի հանդեպ, կարող է և կողմ լինել, և կոչ եմ անում, հորդորում եմ, խնդրում եմ, որպեսի բոլոր նրանք, ովքեր ունեն լծակներ այս հարցի վրա ազդելու, դեմ լինեն, հա, այս նախագծի ընդունմանը, և իրենց հնարավորության սահմաններում փորձենք պահել են միակ հարստությունը, որ մենք ունենք։